Հրապարակը գրում է. կառավարության հոկտեմբերի 23-ի նիստում հաստատված որոշմամբ Ազգային ժողովի շենքին կից կտեղադրվի արտաքին վերելակ։ Հիմնավորման մեջ նշվում է, որ ներկայում падգամավորներն ու հրավիրված անձինք նիստերի դահլիճ եւ հարակից տարածքներ հասնում են վարչական շենքի ներսով, անցնելով մի շարք միջանցքներ եւ աստիճանավանդակներ, ինչը հաճախ հանգեցնում է մարդաշատության, տեղաշարժման դժվարությունների եւ անվտանգության ապահովման խնդիրների։ Նոր արտաքին վերելակի կառուցումը նպատակ ունի բացառել նշված խնդիրները եւ ապահովել ավելի հարմար ու անվտանգ մուտք Ազգային ժողովի շենքի տարբեր հատվածներ, ասված է 25.99 միլիոն դրամ ծախս պահանջող որոշման մեջ։ Շինաշխատանքներն արդեն սկսվել են։ Պարզվում է, վերելակը կառուցվում է Ազգային ժողովում վերջերս հիմնված սրճարանի տարածքում։ Հավանաբար, որպեսզի Ազգային ժողովի նախագահությունն ու օրենսդիրները նեղություն չքաշեն երկար քայլելու եւ դահլիճից վիտրաժային վերելակով, տեսարանը վայելելով սահուն իջնեն սրճարան, ճանապարհին չհանդիպելով անցանկալի անձանց, լրագրողներին։ Բանն այն է, որ այդ սրճարանից ավելի հաճախ ՔՊԱ-ականներն են օգտվում, երբեմն նրանց փորձագետներն ու օգնականները։ Հրապարակը գրում է. եկեղեցու դեմ պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը պարտադրված ֆեյք հավատացյալի կերպարի մեջ մտած ամեն կիրակի մի եկեղեցի է գնում, շրջիկ հավատացյալների իր թիմով։ Այս կիրակի Սուրբ Սարգիս եկեղեցում է լինելու, բայց իշխանության վիճակը հավանաբար այնքան անմխիթար է, որ պատարագին մարդ բերելու գործին լցվել են նաև ՔՊ պաշտոնյաների կանայք։ Թերթին պատմել են, որ նրանցից շատերը անգամ զանգել են իրենց վարսահարդարներին, մատնահարդարներին, սպորտզալի մարզիչներին եւ խնդրել, համոզել, որ մասնակցեն Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցու պատարագին, խոստանալով, որ հետաքրքիր պատարագ է սպասվում։ Փաստը գրում է. հոկտեմբերի 31-ին Հայաքվե քաղաքացիական հասարակական միավորումը հանցագործության մասին հաղորդում էր ներկայացրել գլխավոր դատախազություն։ Հովհանավանքում Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ ծես կազմակերպելու, ինչպես նաև իրավապահների անմիջական մասնակցությամբ եւ խոչընդոտող խմբերի ներգրավմամբ Հովհանավանքը բռնազավթելու, տեղում ծառայության նշանակված քահանաների հոգեվոր ծառայությունը խաթարելու եւ ընդհանրապես հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու գործունեությունը խոչընդոտելու վերաբերյալ։ Ըստ միավորման ներկայացուցիչների տեղի ունեցածն առերևույթ համապատասխանում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 209 եւ 441 հոդվածներում նկարագրված հանցավոր արարքներին։ Հրապարակը գրում է. արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը նախօրեին հայտնել է, որ սահմանադրության նոր տեքստը պատրաստ կլինի 2026-ի մարտին։ Նման հանձնառություն ունի սահմանադրական փոփոխությունների խորհուրդը։ Փաշինյանն ավելի վաղ էլ ասել էր. մինչև 2026 թվականի հունիսը սահմանադրական փոփոխությունների խորհրդում պետք է հաստատել նոր սահմանադրության հայեցակարգի նախագիծը, ապա այն ներկայացնել վարչապետի աշխատակազմ։ Դրանից կես տարի անց 2026-ի դեկտեմբերին արդեն ըստ իր ժամանակացույցի պետք է հաստատվի նոր սահմանադրության նախագիծը, իսկ 2027-ին կայանա սահմանադրական հանրաքվե։ Մինչդեռ իշխող թիմում չեն բացառում, որ եթե խորհրդարանական ընտրություններում իրենք մեծամասնական մանդատ ստանան, հանրաքվեի անհրաժեշտություն էլ չառաջանա եւ ինչպես սահմանադրական դատարանի հետ կապված փոփոխությունները խորհրդարանով անցկացրին, որի իրավունքը ի դեպ չունեին, նույնն էլ անեն նոր նախագծի հետ, հիմք ընդունելով այն փաստը, որ խորհրդարանական ընտրություններում ստացել են ժողովրդի մանդատը դա անելու համար։ Հենց այդ պատճառով է կարևոր, որ մինչև ընտրություն սահմանադրության հայեցակարգը դրվի շրջանառության մեջ, որ թուրք-ադրբեջանական պահանջն իրականացնելիս ոչ մի օր չկորցնեն։ Հրապարակը գրում է. նախկին ԲՀԿ-ական Սերգեյ Բագրատյանը չի հերքել, որ դիմել է ՔՊ-ին, սակայն դիմումը դեռևս չեն քննել։ 2018-ին, երբ ԲՀԿ-ն Նիկոլ Փաշինյանի հետ կոալիցիա կազմեց, Բագրատյանը դեռ Ծառուկյանի թիմում էր։ Երբ ԲՀԿ-ն բաժանվեց ՔՊ-ից, Բագրատյանը հայտարարեց, որ լքում է ԲՀԿ-ն, իսկ 2021 թվականի ընտրություններին ՔՊ ցուցակով падգամավոր դարձավ անկուսակցականի կարգավիճակում։ Մինչ այս պահը չեմ անդամագրվել ՔՊ-ին, քանի որ ընտրվել եմ որպես անկուսակցական։ Ընտրողն ինձ այդ կարգավիճակում է ընտրել։ Իսկ հիմա խորհրդարանի ժամկետը լրանում է, որոշել եմ կուսակցական դառնալ, ասել է նա։ Բայց դուք այսպես թե այնպես ՔՊ-ի հետ էիք, շատերը չեն էլ իմացել կուսակցական եք թե ոչ։ Ինչու հիմա որոշեցիք դառնալ։ Բագրատյանը բացատրել է. ես գաղափարական արժեհամակարգային իմաստով մրցակցություն, հավասարություն, արդարություն եւ այլն այս արժեքները կարծում եմ շատերի մոտ կա։ Եվ դու գտնում ես այն քաղաքական ուժը, որի հետ այդ արժեքներով կարող ես ճանապարհ գնալ։
Փաստը գրում է. մեկ անգամ չէ, որ նշել ենք ընդդիմադիր լինելը զուտ հայտարարությամբ չէ։ Չես կարող ասել ես ընդդիմադիր եմ ու այդպես էլ ընկալվես։ Նախ չի կարելի ընդդիմադիր լինել առաջ քաշելով նիկոլական նարատիվներ, նիկոլական խոսույթ։ Երկրորդ, չի կարելի եւ հնարավոր չէ ընդդիմադիր լինել հարվածելով ընդդիմադիր դաշտի այլ ակտորներին, առավել եւս հիմնական արմատական ընդդիմադիր ուժերին։ Առավել եւս չի կարելի ընդդիմադիր լինել եւ սևեռվել այն բանի վրա, որ մյուս խոշոր ընդդիմադիր ուժերը լքեն քաղաքական դաշտը, չմասնակցեն ընտրությունների, որպիսի նորահայտ ուժերը մի 2% տանեն։ Թաթոյանն ասուլիս էր տալիս այն ժամին, երբ ազգային ժողովում ընդդիմությունը նախաձեռնել էր խորհրդարանական լսումներ քաղբանտարկյալների հիմնախնդրի հետ կապված։ Ավելին, թերթի տեղեկություններով Արման Թաթոյանը հրավիրված է եղել մասնակցելու այդ լսումներին։ Տրամաբանորեն նրա մասնակցությունը ոչ միայն ճիշտ, այլև տրամաբանական կլիներ, հաշվի առնելով նրա փորձը ՄԻՊ պաշտպանի պաշտոնավարման շրջանում։ Մինչդեռ նա ազգային ժողովի լսումներին չի մասնակցել ու գնացել է ասուլիս տալու այն մասին, թե օրինակ ինչ լավ կլիներ, եթե նախկին նախագահները ասպարեզից դուրս գային։